Հոկտեմբեր 24-ին շարունակվեց անկախության մեջ մեղադրվող Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի տնօրեն Սերոբ Տեր-Պողոսյանի դատավարությունը։ Այս անգամ հարցակնվեցին թե Ամբաստանյանը, թե մեղադրող կողմի միջնորդությամբ կրկին դատակոչված վկաները, որոնցից դատարանը հաստրեց հարցակննել միայն մանկահասակների հարցակնությանը մասնակցած մանկավարժին։ Մեղադրող դատախազար Ամա Միրզադյանը վկաներին նորից հարցակննելու հանգամանքը բացատրում է հետևյալ կերպ. Հարցակնությունից հետո որոշ հարցեր մնացել էին չպարզաբանված, միջնորդեցինք հարցակնությունը ինչ որ պետք էր տեղը բերեց։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ազգային անվտանգության մարմիններում քննվող գործերով վարչության պետի տեղակալ Հովսեփ Սարգսյանն էլ ավելացնում է. Սերոբ Տեր-Պողոսյանի հարցակնությունը մեկ անգամ ևս հիմնավորեց այն մեղադրանքը, որը ներկայացվել էր։ Ցուցմունքը մեղադրանքի կողմի համար ավելի բարենպաստ էր։ Ամիրզադյանի խոսքով մեղադրողին չի հետաքրքրել այն, թե մարդն ինչ գործունեություն է ծավալել։ 50-100 հոգու կարող է բարերարություն արել է, բարեգործություն։ Խոսքը վերաբերվում է այստեղ ընդամենը մի բանին, մանկապղծությամբ այդպես զբաղվել է, այդ հանցագործությունը կատարել է, թե ոչ, դա այդ հարցի պատասխանը մենք պետք է ստանանք, եւ այդ հարցի շուրջ հարցակնություն են կատարում։ Ըստ Սարգսյանի դժողների մեջ եղել են սոցիալական խոցելի կարգավիճակ ունեցող տղա երեխաներ, ծնողազուր կանչապահասներ, մոլորության մեջ ընկածներ, գրանցվել է նաեւ մանկահասակի անօգնական վիճակը օգտագործելու դեր։ Զուտ եթե իրավունքի տեսության տեսանկյունից մենք նայենք, հանցագործության օբյեկտիվ կողմի տեսանկյունից գործողություն, այսինքն բռնությանը հավասարվում է դժողի անօգնական վիճակն օգտագործելը, դրա համար է եւ այդ պատճառով է, որ քրեական օրենսգրքային հոդվածը, որը մենք մեղադրանք ենք առաջադրել, հանցակազմը որակյալ դարձնող հատկանիշները հենց այդպիսին են, դժողի անօգնական վիճակն օգտագործելը, այսինքն այստեղ բռնությունը հավասարեցվում է դրան, այն մեղադրանքները, որոնք ներկայացված են Սերոբ Տեր-Պողոսյանի քրեական օրենսգրքի 139-րդ հոդվածով, հիմնավոր են եւ միջև վերջ ես եւ պարոն Ամիրզադյանը եւ մյուս մեղադրողը մենք պաշտպանել ենք այդ մեղադրանք։ Արամ Ամիրզադյանը կարևորում է այն հանգամանքը, որ Ամբաստանյանի հասարակության մեջ զբաղեցրած դիրքը ստեղծել էր լարված իրավիճակ, որը դժողների վրա բացասական ազդեցություններ ունենում։ Սարգսյանը վստահեցնում է, որ մեղադրող կողմն ունի տեսանյութերի հսկա բազա, որը Ամբաստանյանը ոչնչացրել էր, սակայն մասնագետներին հաջողվեց վերականգնել։ Սա ևս մեկ ապացույց է, որ մեղադրող կողմն ամեն ինչ անում է արարքին արժանի պատիժ պահանջելու համար։ Իհարկե դա համընկավ համաներման հրապարակումից 5 օր առաջվան, որտեղ մայիսի 20-ին մեղադրանքը փոփոխվեց, մարդը հանգիստ նստած էր իրեն համար։ Միջավայրս ամբողջ հանրապետությունը գիտեր, խոսում էր մամուլն էլ ասում էր, որ համաներում է լինել։ 140 հոդվածներ միջև 3 տարի ազատազրկում էր նախատեսում։ Հասկանալի է, հիմա ձգտումը պաշտպանական կողմի տակտիկան այդպիսին է։ Այդպիսին է, փոխեն 140-ի, ձեր հարցի ուղիղ պատասխանը, ասեմ ձեր։ Նպատակը ինձ հետա, որ ազատի քրեական պատասխանը։ Դատական հաջորդ նիստը հոկտեմբերի 26-ին է։ Հերմինե Զարմանյան, Վազգեն Մինասյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։